Հայ ֆանատը ներկայացնում է Նորություններ մայրենիով ու ենց ձեր համար Ինֆորմաց մեկնեց ոնց որ ձեզ հարմարա Շապատական մի օր պլուս մի հատ բոնուս Սեմտիկո հայ ֆանատավով որ բարձրացնում ա տոնուս Ահա որ էքստրիմ կամ սպորտ կամ լիքա ադրենալին սեպտեմբերի 18-ին Կարապետյանը, որ իր հերթին մնում է աշխատակից դեսպանատան Լեհաստանի, ահա զանգում է բատլուրով Իրեքո երկու տղամիկին կորել են մեն Բարձացել են արագած լեռու կորե դեարի հետ Վերհայտնի ամենակ հաղորդում անյուզեմը Որ գորածները պետք է հանդիպեն արտիկու մտեղի Փրկարարները տարածքը զննում են Ցավոք սրտի գտնել նրանց գնալով շանսերը պակասում են Բայց ոնց որ ասում են հույսը վերջինն է մեռնում Երևի այս դեպքին հենց այդ ֆրազան ասասում Ահա որ դժվար դա Փորձություններ, իրեք հոգի կորել են, չկան նորություններ Ասնենք մյուս նյութին, վերջ դնենք նախորդին Հայ ֆանատում մենակ մանարի վանկերով լուրերին Լուկաշենկը Սաշա, իմ աչքերը Շաշա Որ չի տարբերում ինչը ճաշա, իսկ ինչը լավա Չեք ուզում հայկական կոնյակ, որ ծախեք ձերը հա Պրոբլեմ չկա, դուժով է Բելարուսնա մեզ ինչ կա Սահմանապակել եք, լավ եք արևոված ես բան ասում Պրոստը ուրիշ բան ունենայք սեփական ախր բերանս եմ բացում Նոյկին ինչ կա, արդեն Բելարուսում տարոսը ձեզ Տենամ ոնց եք դենց որ այս տանում Փակեք, տենենք դենց փակելով ուր եք ետում Մարդիկ ստեղծում են կոնտակտը իսկ դուք հակառակը Սա ոչ է քյադա, սա լուր ա թեթևի մեջ առակա Ուսուցանում ա, ուցանում ա մեջը դիրքո բրո Դարջտոս Let's go Մի մծրակի լուխը տեն գործում, որում չկաս Լինի դա պոլիտիկա, ռեփ թե հավաքարար Մենք ստեղծում ենք վանկեր, չեմ դառնա գիտարար I'm a fool Համացանցի վխտում ա, Պուեսկ Սարգսյան Անժելա Հայաստանի համար մեկ ֆրացող նյութը ստացվել ա, բացվել ա Թազա թեմա սերիալ ասեն ժողովուրդ Բացվել ա, թազա թեմա պարատ նստող ժողովուրդ Փակվել ա, բերանը թերթերի բացվել դեղին է ջերին է ունենք ռեկորդակիր Մեր ճշմարտությունը, ճիշտ մարտավարությունը թե VR Լիքը տղեք 20 սերիալ նայել ուրիշ մտքով անդադար Ուր է իմ տղամարդը ինտերես է ձեր մոտ Ձեղեցին գոթում ա ուզում ենք արդամ ձեր մոտ Շուխուրը նենց ա քարակում նենց հետաքրքրում ա Իսկականը դա թե չէ դա մեզ պետ չէ Մեր դերը ինֆորմացնել ա ձևը հենց նենց էր չէ Իսկ դուք մի խառնվեք անձնական կյանքեր առաջներ Ես թվարկեցի պաստեր պաստորեն ունեմ պաստեր Տարիներ անցան, ինչքան ժամանակ գնաց, բայց մեկ այդ ցավան մեր ազգի մեջ չորու կոպիտ մնաց, քանի երկրներ մեզ մեջ կանան, ու քանի սրդացան, պուպը դավաճան, իսկ Ֆրանսիան մեր կողքին բարձր հնչեցրեց Հայաստան, ալբա մարից իմանք ստացի մերնա ինքնիցայի հրավիրումը հարգաժան Կարեն Կարապետյանին, այցի իմաստը այն ա, որ այնտեղ բացվում ա հուշարձան ձան, նվիրված եղևնին, թող տերը ձեզ օրհնի, Ֆրանսիան միշտ մեր կողքին ա, դե մենք է ուսուսի կանգնած, մեր քաղաքապետը ընդունեց հայցան հարց ու գնաց Նիցա իր հետ մի դելեգացիա Ինֆորմացիաս այսօր այսքաննա բան այննա Որ լուրերը սնխրոզի նույննա համետարվերը Ուրիշ նյուզ ամեն շաբաթ դու կդիտես Միանում ես մեզ կամ է անցնում ես կողքներով ստես Ազգային հնչում Եմ մեդիա հայ ֆանատ Ուրիշ նյուզ մանար YouTube-ում Կհանդիպենք ամեն շաբաթ Միացրա մեզ քո ցանկին Հետևի բարերին